Մաթեմատիկա, երկրորդ դասարան, դաս 45. Բացատրիր, թե ինչպես են Աննան ու Անին կատարել գումարումը։ Աննան և Անին նախ գումարել են տասնյակները, ապա միավորները։ Վարժություն 258. Յուրաքանչյուր նկարին համապատասխան կազմիր հավասարություն։ 25-ին գումարած 23, 34-ին գումարած 14, 18-ին գումարած 21, 44-ին գումարած 12, իսկ վերջին օրինակը տրված է 24-ին գումարած 33. Վարժություն 259. Հաշվիր գումարը հետևելով օրինակին, սա ինքնուրույն կհաշվեք։ Վարժություն 260. Վերականգնիր հավասարությունը։ Քանի որ տրված են միանման պատկերները, նշանակում է թվերը պետք է լինեն նույնը։ Այսինքն չենք կարող 25 գումարել 2 և ստանալ 22։ Պետք է գումարենք 11-ին գումարած 11, հավասարը 22։ Նույնը 66-ի համար։ 22-ին գումարած 22, գումարած 22, հավասարը 66։ 44-ի դեպքում դարձյալ 22-ին գումարած 22, 60-ի դեպքում 25 գումարած 20, գումարած 20։ Վարժություն 261. 3 արկղում կա 76 կիլոգրամ խնձոր, առաջինում կա 22 կիլոգրամ, երկրորդում 23, որքան խնձոր կա 3-րդ արկղում։ Նախ կգումարենք առաջին 2-ի քանակները, 22-ին գումարած 23 կստանանք 45, ապա ընդհանուրից կհանենք 45-ը, 76-ից հանած 45. 2 արկղերից մեկում կա 22 կիլոգրամ խաղող, իսկ մյուսում 2 կիլոգրամով ավելի։ Որքան խաղող կա 2 արկղերում միասին։ Նախ կգտնենք 22-ին գումարած 2, կստանանք 24, ապա կգումարենք 22-ին 24։ Վարժություն 262. Հայկը 13 հաշվեձողիկով պատրաստել է 4 քառակուսի։ Ավելացրու 2 հաշվեձողիկ այնպես, որ ստանաս 6 քառակուսի։ Կարող ենք ավելացնել ներքևում, ձախ կողմում կամ վերևում աջ կողմում։